Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Ոստիկանության համակարգն ամբողջությամբ կփոխվի, կստեղծվի ներքին գործերի նախարարություն։ Նիկոլականները խմել են Սևանի ջուրը։ Կտրվի արդյոք հիմնար ձեռնարկություններին հարկային արձակուրդ։ Տնտեսագետ Վարդան Բոստանջյանը կառավարության կողմից իրականացվող հակաճգնաժամային միջոցառումները համարում է անարդյունավետ։ Երկիչ Եսայի Ալթունյանը կոչ արեց սփյուռքահայերին դժվարին օրերին գալ Հայաստան, որպեսզի ցեղասպանությունը նորից չկրկնվի։ Ոստիկանության համակարգն ամբողջությամբ կփոխվի։ Կառավարությունը հաստատեց ոստիկանության բարեփոխումների ռազմավարությունը և դրանից բխող 2020-2022 թվականների գործողությունների ծրագիրը, որը ներկայացրեց արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը։ Ծրագրի նախագծով նախատեսված միջոցառումներն իրականացվում են համապատասխան պատասխանատու, մինչև նոր նախարարության ստեղծումը ՀՀ ոստիկանության, իսկ նոր նախարարության ստեղծումից հետո նախարարության կողմից և համակատարող մարմինների փոխ լրացված համաձայնեցված գործունեության միջոցով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ոստիկանության ամբողջ արտաքին ծառայությունը պետք է փոխվի ու պետք է փոխվի ոչ միայն ձևով, այլև բովանդակությամբ։ Այսօրվա կառավարության նիստում կառավարության երկու անդամների հայտարարություններում եղան իրարամերժ և իրար հակասող պնդումներ։ Բնապահպանության նախարար Էրիկ Գրիգորյանը պնդում էր, որ մեզ սպասում է սակավաջրություն և պետք է լրացուցիչ ջուր բաց թողնեն Սևանից, իսկ ոռոգման ջրի սակագինը բարձրացնել։ Ապա տարածքային կառավարության նախարար Սուրեն Պապիկյանը ընդհակառակը նշում էր, որ ներկայիս հորդարատ անձրևները կբերեն հեղեղումների և անհրաժեշտ է ջուրը բաց թողնել դեպի ոռոգման համակարգեր և գյուղացիությունը այն տրամադրել սկզնական շրջանում անվճար։ Իրավունք կոմը հիշեցնում է, որ ինչպես 2018-ին, այնպես էլ 2019 թվականին գյուղացիությունը ուներ մեծ խնդիրներ ոռոգման ջրի կապակցությամբ, իսկ այս տարի դեռևս մեկ ամիս առաջ Սևանից եկող ջրանցքներում գյուղացիները նկատել էին մեծ ծավալներով բաց թողնվող ջուր, ինչի մասին իրավունքը հազանգել է, սակայն որևէ հոդաբաշխ բացատրություն այդ հարցով չի ստացել։ Ու չնայած, որ Էրիկ Գրիգորյանը պնդում է, թե այս տարի Սևանի ջրի բաց թողումներ դեռ չեն եղել, ավելին, ըստ նախարարի Արփա Սևան, այս ժամանակահատվածում Սևանը լցվել շատ ավելի մեծ քանակությամբ ջուր, քան նախկինում էր, այդ դեպքում ինչ եղավ այդ ջուրը, գուցե նիկոլականներն են խմել, եզրակացնում է Կայքը։ Այսօր ապրիլի 23-ին կառավարության նիստից հետո մամուլի կենտրոնում տեղի ունեցավ ՀՀ ՊԵԿ նախագահ Դավիթ Անանյանի մամուլի ասուլիսը։ Իրավունք կոմը բանախոսին ուղեց հետևյալ հարցը. Չեք պատրաստվում արդյոք հիմնար ձեռնարկություններին հարկային արձակուրդ տալ, քանի որ կա դժվարություն հարկեր վճարելու հետ կապված։ Դավիթ Անանյանը պատասխանեց հետևյալ կերպ. Այն կազմակերպությունները, որոնք չեն աշխատել, մենք նաև չենք գեներացրել հարկման օբյեկտներ, հետևաբար չեն ունենա նաև հարկային պարտավորություններ։ Իսկ ահա կառավարության այսօրվա դիրքորոշումն այն է, որ հարկային արտոնությունները, որոնք իրենցից ենթադրում են հարկերի չեղարկում, կասեցում, ներում, այդպիսի հարկային արտոնություններ այսօր չեն քննարկում։ Կարող են քննարկվել վարկային արձակուրդ տրամադրելու միջոցառումներ, որի բառապացույցը երեկվա հարկային օրենսգրքում կատարված փոփոխություններ։ Ոչինչ չպետք է բացառել, բայց հարկային արձակուրդների թեման կարող է նաև քննարկվել ելնելով, թե ինչպիսի դեպքերի զարգացում կլինի։ Կառավարության կողմից իրականացվող հակաճգնաժամային միջոցառումները համարում եմ անարդյունավետ, իսկ առհասարակ տնտեսության վիճակը գնահատում եմ վատ, վիճակը շատ տխուր է։ Իրավունքի հետ զրույցում անդրադառնալով տնտեսության ներկայիս վիճակին և առկա մարտահրավերներին, ասաց տնտեսագետ Վարդանջյանը, հավելելով. Տնտեսությունում չեն ստեղծվում պայմաններ, որոնք կխթանեն ներդրումների հոսքին, կնպաստեն տնտեսության ժամանակակից ուղղությունների զարգացմանը, կապահովեն զբաղվածության բարձր մակարդակ և վերջապես թույլ կտան դիմակայել երկրի առջև ծառացած մարտահրավերներին։ Թեմայի մասին մանրամասներ կարդացեք իրավունքի առաջիկա համարում։ Ֆրանսաբնակ հայ երգիչ Եսայի Ալթունյանը իր իսկ հեղինակած «Չեմ մոռանա երգի տեսահոլովակը» թողարկել է դեռևս 5 տարի առաջ։ Երգը գրել և ստեղծագործել է մի հիշատակ 1.5 միլիոն հայ տեղահանվածների, այդ թվում պապիկիս Նեչանի։ Ինձ համար շատ կարևոր է այս ամենը, որովհետև իմ պապիկս էլ 1915 թվականին ջարդերի մեջ է եղել։ Իրավունքի հետ զրույցում ասաց ֆրանսահայ երգիչը, ապա հավելեց. «Ամեն սփյուռքահայ պետք է Հայաստան գա դժվարին օրերին, որպեսզի ցեղասպանությունը նորից չկրկնվի»։
որ աշխարհը չմտածի, թե մենք միայն 3 միլիոն ենք։ Եթե ազերիները պատերազմ ցեղասպանություն են ուզում իրականացնել, ապա դա չի ստացվի, թող ազերիները իմանան, ոչ թե 3, այլ 13 միլիոն ենք։ Սփյուռքը Հայաստանի թիկունքում է։ Եսայ Ալթունյանի «Չեմ մոռանա երկի տեսահովլովակը» դիտեք ստորև։Rising up and imploring the sky, wishing the pain to go away. Facing you today, I have come to stay after so many years. You cannot stay in the dark and deny I'm here to say. How many cried and how much how many years were in vain? I'm still there with a shining eye. Où que je sois, je n'oublie pas. No, now is the time to get started again. The right thing, it is in your hand. You will always find me on your way, and my children will not forget. You cannot stay in the dark and deny I'm here to say. Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։